Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարևձեզ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պաշտոնանքի արել ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալեքսեյ Դանիլովին։ Նախագահի մեկ այլ հրամանագրով այդ պաշտոնում նշանակվել է արտաքին հետախուզության ղեկավար Ալեքսանդր Լիտվինենկոն։ Կադրային փոփոխությունների պատճառների մասին չի հաղորդվում։ Փոփոխությունը տեղի է ունենում ձևավորված նոր պայմաններում, երբ Ռուսաստանը, անտեսելով բոլոր ակնհայտ ապացույցները, Կրոկուսի ահաբեկչության մեղքը փորձում է բարդել Ուկրաինայի և Արևմուտքի վրա։ Դեպքից հետո Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է եկել ռուսաստանցիներին, հղած ուղերձով հայտարարել, թե ահաբեկիչները փորձում էին թաքնվել և շարժվում էին դեպի Ուկրաինա, որտեղ ըստ նախնական տվյալների ուկրաինական կողմից նրանց համար պետական սահմանն անցնելու պատուհաներ պատրաստվում։ Они пытались скрыться и двигались в сторону Украины, где по предварительным данным для них с украинской стороны было подготовлено окно для перехода государственной границы. Всего задержано 11 человек. Федеральная служба безопасности России, другие правоохранительные органы работают над выявлением, вскрытием всей пособнической базы террористов, тех, кто обеспечил их транспортом, намечал пути отхода от места преступления, готовил схроны, тайники с оружием и боеприпасами. Повторю, следственные и правоохранительные органы сделают все, чтобы установить все детали преступления. Но уже очевидно, что мы столкнулись не просто с тщательно, цинично спланированным терактом, а с подготовленным и организованным массовым убийством мирных, беззащитных людей. Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովը երեք պնդել է նույն վարկած նաև սպառնացել գործողություններ իրականացնել ուկրաինական հատուկ ծառայությունների ղեկավարներին։ Получили информацию, указывающую на ангажированность той стороны в подготовке этой акции. То есть они буквально встречали террористов? Ну, они готовились к этому, будем так говорить. Они готовились, потому что эта группа уходила на Украину. И это факт, который мы получили в результате работы с задержанными. То есть это не то, что задержанные думали, что их встречают? Нет, абсолютно так, да, это так, действительно так. А они бы имели шанс вообще перейти эту границу? Ну, я все-таки считаю, что мы бы сделали все необходимое для того, чтобы это не произошло. И что, о чем свидетельствуют эти задержания этой группы. Но то, что они собирались туда, их там ждали, это факт. Это киевский режим в целом, Зеленский, ГУР, СБУ? Ну, мы считаем, что акцию готовили как сами радикалы-исламисты, так, естественно, способствовали западные спецслужбы. Сами спецслужбы Украины к этому имеют непосредственное отношение. Я думаю, что это так. Каков интерес? Раскачать ситуацию, создать панику в обществе. Ну, вы видите, что происходит на линии боевого соприкосновения. Пресловутый контрнаступ, так называемый, не получилось у них ничего с этим делом. Что нужно делать? Нужно доказывать свою состоятельность. Ռուսաստանում այսօր ազգայնական տրամադրությունների կտրուկ աճ իշխանությունները փորձելու են դա ուղղել Ուկրաինայի դեմ զանգվածային մոբիլիզացիա հայտարարելով բեկել իրավիճակը ռազմաճակատում։ Զուրտ չէ, որ երկու տարի անց արդեն Ռուսաստանը բաց էի բաց պատերազմն անվանում է հենց պատերազմ, այլ ոչ հատուկ ռազմական գործողություն։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն էլ օրերս նշեց, թե Ռուսաստանի ներխուժում Ուկրաինա արևմուտքի միջամտությունից հետո հատուկ ռազմական գործողությունից վերածվել է իսկական պատերազմի, իսկ նախկինում պատերազմ բառի համար Ռուսաստանում ձերբակալում էին։ Ուկրաինան սպասում է արևմտյան ուշացող օգնությանը, չի ընկրկում, չի կասկածում իր ճշմարտացի լինելու դեպի Եվրոպա իր ճանապարհի մեջ։ Այս իմաստով դա օրինակ և դաս է նաև Հայաստանի համար։ Հայաստանն էլ ընտրել է դեպի Եվրոպա ուղին և այդ ճանապարհին զրկանքներ կարող է կրել։ Դեռ անցած տարվա հոկտեմբերի 18-ին ռուսական պետական տաս գործակալությունը, վկայակաչելով անանուն աղբյուրին, գրել էր, թե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ակտիվորեն գնում է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետքերով։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք փորձում Հայաստանը դարձնել երրորդ Ուկրաինա, եթե Մոլդովան համարենք երկրորդ Ուկրաինա, իսկ Փաշինյանը հսկայական քայլերով գնում է Վլադիմիր Զելենսկու ճանապարհով, 10-ին ասել էր անանուն աղբյուրը։
Իդե պայստարվա մարտի սկզբին պետք է կայանար Ուկրաինայի նախագահի այցը տարածաշրջան, բայց չեղարկվել է և ոչ Հայաստանի պատճառով, Բաքուն է չեղարկել Մոսկվային սիրաշահելու համար։ Հայաստանն ունի բոլոր շանսերն այժմ ավելի խորացնելու հարաբերությունները Ուկրաինայի հետ, օգտագործելու այդ ռեսուրսը իր արտաքին քաղաքականության մեջ։ Եվ այս պահին կապ ենք հաստատել Կիև, զրուցելու ենք Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի նախկին դեսպան Ալեքսանդր Բոշկոյի հետ։ Պարոն Բոշկո, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնել։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բոշկո, գանք տեղի ունեցած ահաբեկչությանը Ռուսաստանի Դաշնությունում, որտեղ պաշտոնական մակարդակում սլաքները անմիջապես ուղվում են Ուկրաինայի ուղղությամբ, թեև բացեի բաց այն տեղեկատվությանը, թե ովքեր էին, երբ էին ժամանել, որտեղից էին ժամանել ահաբեկիչները Մոսկվա, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը շարունակում է պնդել և ուկրաինական հետք տեսնել, ինչպես եք գնահատում, համեցեք։ Ես պետք է հիշեցնեմ, որ պատերազմը, որի հիմա մենք բոլորս վկա ենք Ուկրաինայի դեմ Ռուսաստանի կողմից, ընթանում է տարբեր ոլորտներում, զինվորական, տնտեսական և քաղաքատվական։ Դրա համար այնինչ, որ մենք հիմա գիտում ենք, ապա դա հատուկ ինֆորմացիոն օպերացիա Ռուսաստանի կողմից, որը նա բավականին լավ տիրապետում է և գործադրում է ոչ միայն Ուկրաինայի դեմ, այլ Հայաստանի դեմ ևս։ Եվ դուք երևի մեկ անգամ չէ, որ համոզվել եք, որքանով հաջող է ստացում Ռուսաստանի մոտ նման օպերացիաներ անցկացնել։ Բայց միջելոց ես զարմանում եմ, որ մինչև հիմա Հայաստանը սիրով ընդունում է օբյեկտ լինելու նման գործողություններին Ռուսաստանի կողմից։ Ես նկատի ունեմ, որ Հայաստանի եթերում գործում են մի քանի ռուսական ռադիո և հեռուստատեսական գործակալություններ ազատ, տոնավորելով հայերի ուղեղը, մշակելով Հայաստանի բնակչությունը, աշխատելով դարձնել ժողովրդից, դարձնել բնակչություն, այսպես ասած։ Դրա համար այն, ինչ որ դուք մեջ բերել եք խոսքերը, ռուսների խոսքերը, դա զուտ ինչ-որ էլեմենտներ են այդ գործողությունների, որը ուղված է Ուկրաինայի դեմ, և բացի դրանից էլի այստեղ մի հատուկ շերտ կա, չէ որ աշխարհը գիտի, որ Ռուսաստանը դա ագրեսորն է, հարձակվել է Ուկրաինայի վրա, բնաջնջում քաղաքներ և գյուղեր ուկրաինական, սպանում հազարավոր մարդկանց, այո, դա պարզ է։ Եվ հետո այդ Ռուսաստանի համար հարկավոր է մի ինչ-որ բան սարքել, որպեսզի համաշխարհ, այսպես ասած, ավելի բարի լինի Ռուսաստանի նկատմամբ։ Եվ ահա մենք հիմա վկա ենք, որ և Հայաստանում և ուրիշ արևմտյան երկրներում ծավակցություններն արտահայտում այն 100 մարդկանց մահվան կապակցությամբ։ Եվ դա պարզ է, որովհետև մարդը այդպիսին է, որ խղճություն կա, որ ծավակցություն կա, որ էլի նման հումանիտար ինչ-որ բաներ կան։ Դրա համար Ռուսաստանը էլի որոշել է այդպիսի խաղ սարքել, անցկացնել։ Ես օրինակ վստահ եմ, որ այն ինչ-որ կատարվել է այնտեղ, էլի դա կապված է հատուկ ծառայությունների, ռուսական հատուկ ծառայությունների հետ, որը օգտագործել է
иммигрант нери нахкин тегал депком таджикастанец ев подкарасрек воргима инчпесен мышаквум айспес асац чакартавори игарке царайюцюнери гатуб царайюцюнери комис ворпези асен айнич вот петке руснарин драмар ес митесак вонцасем эгнанковым Неман хоскарин верабервум, ев гитем вор, инчпес украинан пашто напеса артагайтеле, гайтарареле вор, украинан капчуны, неман террористакан бани гэта, инпес вор, им тесакета идписины. Пан Бошко, Украина и дем айс карозаршав наев ахабек чутян меч ухаки патасханат вучуна днел Украина и вря инч нор хете ванкнере уненалу. Ինչ հետևանքների մասին է խոսքը։ Որովհետև մենք գիտենք Ուկրաինայում շարունակվում են այսպես վայրագությունները եւ մեծ հաշվով Ռուսաստանը ոչ մի բանի առջև չի կանգնելու։ Եթե, հա, եթե խոսքը գնում է Ուկրաինայի մասին, ապա իհարկե մենք հիմա տեսնում ենք, որ уже гацели чиншуми Росистани Коміс Україна Євро. Румбако цуме електрокаянери, і момент згумен, хай спесасас меч машки врада, воровити сагмана пакум нерькан, електрокануцян гидкапац, те Харковом, те Одесаюм, те Києвунум, пес. Драгамач, уакі, Шаронакум, патеразми Шаронакуми, мітих Авелі уже, мітих Тулануми, байс патеразми патеразми, менк патрастинг аменбани, єві гарки абсос, ось менк медь окнуцюна, мейс окнуцюна, айнпісі інчпес менку занаїнк, менк ченк станум. Вровете Україна чпетке морананк, ось патеразмуми, шат зінуракан і мастов, розмакан і мастов, шат уже єркрі гет, орінак вершеліс із картацелі вор'єте атент патераз милінер мез Британії і Врусастани гет, а па мез Британія кадиманач аменашат єрку єрекаміс кадимадрер. Україна нічпес теснуме картен Єркар Жаманаки Димадрум, є менк ченк тогнум вор арачка оцуми русакам зоркері архаре оцуми ліни, айн в нас нере вор менк крумінг русастани коміць, менк ашхатумен саркель, Каркіберель, айнпес вор, айт усям менк нуменк, цавок сарти айтпесе, байц менк гітенк вор, мяйн пайкарюлов, мей анкахуцян гамар, менк гастатуменк меч жовурте айса шаром, гастатуменк мер єркіре, гастатуменк мер іравонка апрель айса шаром. Пан Бошко, Հայաստանն էլ կարևոր ջրբաժանի առաջ է կանգնած, գիտեք ապրիլի 5-ին կարևոր հանդիպում է սպասվում և կարծեք, թե Հայաստանը հաստատակամ է, վճռական է արտաքին քաղաքական, այսպես վճռորոշ քայլ կատարելու, ինչպես եք գնահատում? Ես այդպես եմ գնահատում, որ ահագին ուշացել է, և Պաշինյանը և Հայաստանը ընդհանրապես, իհարկե այն միջ, որ եղել է սեպտեմբերին 2014 թվականին, երբ որ 13 թվականին, երբ որ Հայաստանը հրաժարվել է եվրոպական ուղուց, ապա դա մեծ սխալ էր Հայաստանի, և այն, որ անում է Պաշինյանը, շատ ուշացած, բայց շատ անհրաժեշտ քայլերն, որովհետև Հայաստանը չպետք է լինի Ռուսաստանի վիլայետներից մեկը, կամ Թուրքիի վիլայետներից մեկը, նա պետք է անկախ պետություն լինի, պետությունը, որը կապված է
гамаки заркаца серкерный гет Европа и гет драгмарч болорты велнерч на унерч да анелю а по бальц какан сехалнери почару уремен гима отписи друцян мечу гетновом если каты унем айны чворька тарвеле Лернаин Арабагум, Айни Чуркатаруме, Дзердеркин, Какануцян меч. Има на ек, Агастана, ми буржо урте, ми кане миллион, Еркуте, Ерек миллионы Агастаном, Антонрапес. Ев, Энтанур лезу чекаро гетнель. Станалова НПС Гарбаснер, НПС Адрибаджаны Комиц, Док мечев има ушки чек галис, вор петки гамахам век, вор не патака ка, вор пахпанек гаястане, вор пес еркир, пахпанвек вор жоурт, пахпанвек вор пес мяснуцюн. Драмарш шат мецте хруцямбем гетевум айн айнич вор катарвуме има неркин, гаястане неркин, կանության մեջ, ներքին կյանքի մեջ։ Կարծեք թե պարակտման մասին է խոսքը, մենք տեսնում ենք Հայաստանում նաև ուժեր են ձևավորվում կամ հենց հայեր Ռուսաստանում են ուժեր ձևավորում, որոնք կարծեք թե Հայաստանում ներքաղաքական կյանքն են որոշել ակտիվ պահել, սադրանքների դիմել, մենք տեսնում ենք այդ փոքրիկ ահաբեկչական փորձեր նաև այստեղ են տեղի ունենում, իհարկե լավ է, որ անարդյունք, որովհետև կանխվում են դրանք, այն ամենայնիվ պարոն Բոշկով, կարծում եք Հայաստանը այլ տարբերակ չունի, քան եվրոինտեգրումն է, Եվրոպայի անդամ թեկնածու լինելը։ Անպայման, միայն այդ ուղղությամ պետք է առաջ շարժվի Հայաստանը։ Եվ իհարկե ես օրինակ խորհուրդ կտայի, որ չնայած Պաշինյանը հայտարարում է, ինչ որ այդպիսի կտրուկ հայտարարությունները անում, նա պետք է մի շատ պարզ քայլ անի, անջատի բոլոր ռուսական ռադիոյի հեռուստատեսային կայանները, որպեսզի հայերը հնարավորություն ունենալ մի քիչ ուշքի գալ, որովհետև այդ թույնը, որով մշակում են Ռուսաստանը հայերին, դա ամեն ժամ, ամեն վարկյան, ամեն ռոպե, հասկանում եք, մարդ արդեն կամատե ակամա ինչ-որ տիկնիկ է դառնում ռուսական ձրկերի մեջ, դրա համար դա շատ կարևոր քայլ, որ պետք է աներ Հայաստանը, իմ կարծիքով։ Պարոն Բոշկո, մենք նկատում ենք վերջին շրջանում հայ-ուկրաինական հարաբերություններում զգալի առաջընթաց, Զելենսկու Հայաստանի պաշտոնյաների հետ հանդիպումը տարբեր երկրներում, Եվրոմիությունում, եւ նաեւ գիտենք, որ ծրագրվել էր Զելենսկուայցը տարածաշրջան, նա պիտի լիներ նաեւ Երևանում, սակայն հետաձգվեց այս հանդիպումը, ինչպես եք գնահատում հայ-ուկրաինական այս հարաբերությունների որոշակի բարելավումը։ Էլի պետք է ասեմ, որ Հայաստանը ցավոք սրտի այստեղ էլ ուշանում է, որովհետև տվյալ տարիների ընթացքում մի 10 տարի, եթե հաշվենք 13 թվականից, 2013 թվականից, ապա Հայաստանը, Հայաստանի ղեկավարությունը, իշխանությունը խուսափում էր Ուկրաինայի հետ կոնտակտներից։ Ես միանգամ չէ, որ հնարավորություն եմ ունեցել հետևել ինչպես միջազգային կոնգրեսներում հայերը, հայկական ղեկավարները խուսափում էին մոտենալ Ուկրաինայի նախագահին, ձեռք տալ, թե աստված չտա լուսանկարվել։ Իսկ այն ինչ որ հիմա, դա շատ կարևոր է, շատ պետք է անել, եւ դա հույս է տալիս, որ վերջիվերջո Հայաստանը հասնի իր նպատակին, այսինքն դուրս գա Ռուսաստանի չնշումից։ Այնպես, որ ես միայն այստեղ հաջողություն եմ ցանկանում
իմ հայ բարեկամներին։ Դեռ անցած տարվա հոկտեմբերի 18-ին ռուսական պետական 10 գործակալությունը գրել էր, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ակտիվորեն գնում է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու ճանապարհով։ Ինչպես եք սա գնահատում, ըստ էության կյանքի է կոչվում։ Չէ, դե ուղղակի Ռուսաստանը զուտ պրոպագանդա է, չէ, ոչ, ինչ-որ հարկավոր է ինչ-որ արդյունքի հասնել, որովհետև այնտեղ շատ լուրջ զբաղվում են Հայաստանում, պետք է համոզեմ ձեզ, չէ, որ ես 20 տարի եմ աշխատել արտգործ, Ուկրաինայի արտգործ նախարարության մեջ, ես հարկավարել եմ 19 տարի որպես վարչության պետ, ԱՊՀ երկրների բնակավարում։ Դրա համար ես բավականին լավ գիտեմ, ինչպես աշխատում Ռուսաստանը։ Երբ որ իրեն պետք է ինչ-որ արդյունքի հասնեն, ապա նա միացնում է ռադիոն, հեռուստատեսությունը, իրեն սիլույթները, հայտարարությունները, չգիտեմ ինչ, և այսպիսով հարկավոր արդյունքի արդեն նա հասնում է այս ձևով։ Պարոն Բոշկո, ինչ է ձեզ հայտնի, առաջիկայում կլինի արդյոք Զելենսկու այցը տարածաշրջան և մասնավորապես Հայաստան։ Ինչ են գրում տեղական լրատվամիջոցները։ Ես գիտեմ, որ նա շահագրգռված է, որպեսզի այցելի Հայաստանը, որ և տարածաշրջանը ընդհանրապես, բայց իհարկե անվտանգության խնդիրներ կան, չպետք է մոռանանք, չէ, որ որպեսզի մենք մեր ղեկավարը գնա մի ուրիշ երկիր, նա հարկավոր է, որ նա կտրի անցնի, կտրի մեր սահմանը, որ ասենք Հայաստանում նա նստի ինքնատիրը և արդեն թռնի։ Բացի դրանից էլի չպետք է մոռանանք, որ ուղղակի Ռուսաստանը աշխատում է ոչնչացնել մեր ղեկավարին, և դա բաց կերպով նա մի անգամ չէ, որ հայտարարում է Ռուսաստանը։ Դրա համար այս բոլոր խնդիրները պետք է հաշվի առնենք, բայց իհարկե լավ կլիներ, եթե վերջ-վերջո մեր ղեկավարները Հայաստանի և Ուկրաինայի ղեկավարները հանդիպեին, խոսեին, կիսվեին իրենց իդեաներով, կաղապարներով, լավ կլիներ, որովհետև վերջ-վերջո մենք հարուստ պատմություն ունենք, եղբայրության, համագործակցության, և դա ուղղակի տարօրինակ է, որ մեր փոխհարաբերությունները այսպես սարեցված են և կոնտակտները շատ քիչ են, դա իհարկե վատ է մեզ բոլորիս համար, թե Հայաստանի, թե Ուկրաինայի համար։ Շնորհակալ եմ, պարոն Բոշկո, մեզ միանալու համար։ Ես հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Կիև, զրուցում էինք Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի նախկին դեսպան Ալեքսանդր Բոշկոյի հետ։